Հրապարակը գրում է Բրյուսելում վաղը նախատեսված Փաշինյան Բլինքեն Դլայեն հանդիպումը, լույս կսփռի արդյոք Հայաստանը ԵՄԱ անդամություն դառնալու թեկնածության հայտ կներկայացնի, կբռնի Եվրոպայի ճանապարհը, թե կշարունակի պահպանել երերուն ստատուս քվոն Ռուսաստանի ու Եվրոպայի միջև, ԿՊ-ում հատկապես անհամբեր սպասում են հանդիպման արդյունքներին, որից հետո կհանդիպեն Փաշինյանի հետ և վերջնական իտոգի կգան։ Բանն այն է, որ վարչապետի ու իշխանական օրենսդիրի վերջին փակ հանդիպմանը թիմը հերթական անգամ դիրքորոշում է հայտնել, որ չարժե գնալ արկածախնդրության ԵՄ-ի անդամության հայտ ներկայացնել, մեր տնտեսությունը մեծապես կախված է Ռուսաստանից ու Ռուսաստանում ծանր են տանում այս դավաճանը։ Անգամ կարծիքներ են հնչել, որ չհաշվարկված հայտը մեզ վրա կարող է ոչ միայն Զանգեզուրի միջանց կարժանալ, այլև ամբողջ Սյունիք։ Բայց ի վերջո եկել են եզրահանգման, որ պետք է արևմուտքից կոնկրետ երաշխիքներ պահանջել ֆինանսական աջակցության տեսքով։ Անգամ հաշվարկ են արել, որ արևմուտքն առնված են 7-8 տարի, տարեկան 2-3 միլիարդ դոլար պետք է Հայաստանին հատկացնի, որ հնարավոր լինի դիվերսիֆիկացնել մեր տնտեսությունը, այն տարանջատել Ռուսաստանից, իսկ Ռուսաստանին էլ դուրս մղել տարածաշրջանից, այսինքն դավաճանությունը գին ունի և դա 3 միլիարդ դոլար է տարեկան։ Փաշինյանը թիմակիցներին մտահոգություններին ի պատասխան ասել է, թե նման հավաստիացումներ իրեն չեն տրվել, բայց ԿՊ-ի ներկազմին փոխանցել է, թե կարծես համաձայն են ֆինանսական աջակցություն տրամադրել գոնե մոտ 1 միլիարդ դոլարի չափով։ Ժողովրդում կարդում ենք, Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարմանը մնացել է 730 օր, գրեթե 2 տարի, եթե 4 հաշվարկ անենք։ Այս տարիների ընթացքում նախկինների կողմից արմատացած մոլորությունները մերժող այսօրվա իշխանությունը ստեղծել է նոր պաշտամունքներ, թեժացնելով աթոռապաշտությունն ու անձի պաշտամունքը։ Փաշինյանի գլխավորությամբ կախված են սեփական աթոռից, իսկ հեռանալու վտանգը հաշվարկված օրերի համաձայն դամոկլյան սրի պես կախված է ԿՊ-ի գլխին։ Վերջին տարիներին Արցախի 11458 քառակուսի կիլոմետր տարածքը հանձնված և Հայաստանի սուվերեն որոշ տարածքների նկատմամբ ակնհայտ հակահայ նպատակներ հետապնդող վարչապետը ինչպես է պատրաստվում, հուսալ, որ կարժանանա ժողովրդի քվեին, անգամ Գելափի հարցումները, ամերիկյան կազմակերպությունների հարցումները հրապարակավ վկայում են, որ հաջորդ ընտրություններին Փաշինյանը այսօրվա միահեծան կառավարման համակարգը չի ունենա, եթե չասեմ Սաակաշվիլու նման նրան ժողովուրդը կմերժի։ Փաշինյանի այսօրվա կարգավիճակին 730 օր է մնացել, շեշտում է ժողովուրդը։ Հրապարակն էլ գրում է Արցախի հարցերի հանձնախմբի համակարգող նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանն ու հանձնախմբի որոշ անդամներ տարեսկզբին հանդիպել են աղ Արմեն Գրիգորյանի հետ։ Հանձնախումբը հարկ է համարել իր անելիքների մասին տեղեկացնել իշխանություններին, պետական գերատեսչություններին, հուսալով, որ եթե ոչ բացահայտ, ապա գոնե ստվերային աջակցություն կցուցաբերեն։ Հանձնախումբը քննարկել է արտգործնախարար Միրզոյանի ու Արմեն Գրիգորյանի հետ հանդիպելու տարբերակը, ի վերջո նախապատվություն տվել Գրիգորյանին, հույս ունենալով, որ նա իրենց համախոհը կդառնա ու համագործակցություն կսկսվի, բայց հադրուտեցի Արմեն Գրիգորյանի հետ հանդիպումը աննկարագրելի սառն է անցել, ընդամենը 20-30 րոպե է տևել, ներկայացվել են հանձնախմբի անելիքներն ու առաքելությունը, փորձել են նրան հասկացնել, որ եթե անգամ մեծ արդյունքներ հնարավոր չլինի գրանցել, գոնե հարցը տակ կպահվի ու դա կնպաստի նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանության հզորացմանը, ադրբեջանական ագրեսիան կզսպի, բայց Արմեն Գրիգորյանը լսել անգամ չի ցանկացել և հասկացրել է, որ Արցախի թեման փակված է, իշխանությունն անելիք չի տեսնում այդ հարցում, գրում է թերթը։ Հրապարակը գրում է, Նիկոլ Փաշինյանը շարունակում է ամրացնել իր իշխանությունը մեծ միջոցներ ծախսելով, նորանոր ուժեր ներգրավելով, մեթոդներ կիրառելով։ Այս անգամ Փաշինյանի անվտանգությունն ապահովելու համար վարչապետի աշխատակազմը 4 մետաղորսիչ է գնել, որոնցից յուրաքանչյուրը 2.650.000 արժե, ընդհանուր առմամբ 10.600.000։ Իհարկե մետաղորսիչներ կային կառավարությունում, բայց երևի սրանք ավելի ժամանակակից ու վստահելի են։ Եթե նույնքան որքան Փաշինյանը գործադրում է անձնական անվտանգությունը ապահովելու համար գործադրվեր պետության անվտանգության ուղղությամբ, Հայաստանը գուցե իրապես դառնար այն խաղաղ Շվեյցարիան, որի մասին ԿՊԱ-ականները առավոտից երեկո հայտնում են իրենց կենացներում, նկատում է թերթը։
Հաստն էլ գրում է երեկ հրապարակվեց Gallup International-ի Հայաստանում անցկացրած հերթական հարցման արդյունքը, որը բավականին հետաքրքիր պատկեր էր գծագրում. Նիկոլ Փաշինյանի վարկանիշը պատմական մինիմումի է հասել 8%-ի, նրա աշխատանքը լիովին դրական գնահատել է ընդամենը 8%-ը, իսկ 47.1%-ը ընդհանրապես բացասական։ Եթե սրան գումարենք, հարցվածների մոտ 20%-ը ավելի շուտ բացասական է գնահատել, պատկերը առավել պարզ է դառնում։ Համեմատության համար հերթը նշում է նախորդ տարի նույն ժամանակահատվածում Փաշինյանի աշխատանքը ընդհանրապես դրական էր գնահատել 31.3%-ը, լիովին դրական 16.2%-ը։ Քաղաքացիներին հարց է տրվել, թե Հայաստանի ներկայ իշխանությունները ունակ կլինեն Հայաստանի շահերից բխող և ընդունելի պայմաններում խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ։ Այստեղ ևս պատկերը խայտառակ է, բացասական պատասխան է տվել 67%-ը, միայն 8.7%-ն է միանշանակ դրական պատասխան տվել։ Այս օրերին կարևորագույն թեմաներից մեկը կապված է Փաշինյանի պատրաստակամության հետ Ադրբեջանին հանձնել Տավուշի մարզի 4 բնակավայրերը։ Հարցման մասնակիցների 79.7%-ը այս մոտեցումը ընդհանրապես ընդունելի չի համարում, 7.8%-ը ավելի շուտ անընդունելի է համարում, այսինքն չնայած Փաշինյանն Ալիևի անունից սպառնալիքները հնչեցնում, վախեցնում է պատերազմով, միևնույն է, քաղաքացիների 87.5%-ը արմատապես դեմ է Փաշինյանի հանձնվողական քաղաքականությանը, արձանագրում է թերթը և հիշեցնում, որ թեև Փաշինյանը հայտարարել էր, թե կգնա, կխոսի մարդկանց հետ, կբացատրի իրավիճակը, ավելի նույն Տավուշ էր այցելել, բայց չնայած դահլիճային հանդիպման համար հատուկ ընտրված կազմին այդ ընդունելությունը վատ էր անցել։ Ժողովուրդն էլ գրում է առաջիկայում ԿՊ-ն կհանդիպի ՍԴ դատավորի Թեկնածուի հետ, ԿՊԱ-ականները դրական են տրամադրված հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանի եղբոր Դավիթ Խաչատրյանի հետ հանդիպմանը, ինչպես ներքին խոսակցությունների ժամանակ են ասել, արդեն նրան մեկ անգամ լսել են ու քվեարկել, որ նա Վճռաբեկ դատարանի դատավոր դառնա, ուստի այս անգամ կլինի դրական որոշում։ Ըստ էության ԿՊԱ-ականները հակակոռուպցիոն կոմիտեի նախագահին հաջողանալու համար քվեարկեն նրա եղբոր օգտին հնարավոր քրեական պատասխանատվությունից իրենց ապահովագրելու համար, արձանագրում է ժողովուրդը ու գրում 3 ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարություն էր տարածել ՍԴ դատավորի Թեկնածու առաջադրելու մասին։ Թերթը նկատում է Դավիթ Խաչատրյանին առաջին անգամ դատավորները մերժեցին և նրա փոխարեն ԱԺ գնաց Դավիթ Բալայանը, որին էլ ԿՊ-ն մերժեց։